Հայաստանում ստեղծվել է բավականին ծանր իրավիճակ, գործ ունենք վարակի երկրորդ ալիքի հետ։ Անդրադառնալով համաճարակային իրավիճակին, այսօր կառավարության նիստում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասաց նաև, ակնհայտ է առաջիկա 1 տարվա ընթացքում կորոնավիրուսը չի անհետանալու։ Կորոնավիրուսի նոր դեպքերի թիվը Հայաստանում անցած 1 օրում ավելացել է 372-ով, հասնելով 7774-ի։ Արձանագրվել է մահվան 7 դեպք, նրանցից 6 ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Ընդհանուր առմամբ մահերի թիվը 98-ն է։ Նախորդ օրը արձանագրվել է նաև մահվան 5 դեպք, երբ հիվանդների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 44-ն է։ Առողջապահության նախարարությունը հաղորդում է նաև. Հայաստանում նախորդ օրն առողջացել է 35, իսկ այս պահին բուժում է ստանում 4377 քաղաքացի։ Վարչապետը կրկնեց կորոնավիրուսի ցուցանիշները զրոյացնելու համար անհրաժեշտ է կիրառել 3 պարզ կանոն. դիմակ կրել, պարբերաբար ախտահանել կամ լվանալ ձեռքերը և պահպանել սոցիալական հեռավորություն։ Հաջորդ մեթոդը վարչապետը համարում է վարչականը։ Ամենօրյա ռեժիմով պետք է խստացնել վարչական հարկադրանքի մեթոդները, որպեսզի բոլոր քաղաքացիները կիրառեն այդ կանոնները։ Երևանի վարչական շրջաններում կիրականացվեն ռեյդեր ամենօրյա, որպեսզի նաև տեղում համոզվենք, թե ինչքանով են կատարվում սահմանված կանոնները։ Դիմակներ չկրելու դեպքում կառավարությունն ավելի խիստ քայլերի է դիմելու, ընդհուպ դիմակ կրելը պարտադիր դարձնել ամենուր առանց բացառության։ Պարտադիր կդարձնենք, որ եթե մարդը մենակ նստած է զբոսայգում և 10 կիլոմետր շառավղող ոչ մի ուրիշ մարդ չկա, բայց մենք դեյուրե պարտադիր կդարձնենք վերահսկողությունը ուժեղացնելու համար, որտեղ մենք հասկանանք, եթե առանց դիմակի մարդ կա, ուրեմն ինքը պետք է տուգանվի։ Եվ դեռ հլե հարցի մեջ կդնի, տան մեջ պարտադիր կդարձնենք, թե չէ։ Ես մի քիչ չափազանցնում եմ բնականաբար, այսինքն մարդը տնից դուրս գա եկավ առանց դիմակի, կարող ենք մենք այդպիսի որոշում կայացնել, որ կտուգանվի։ Փաշինյանը բացատրեց, թե ինչու է պետք պարտադիր պահպանել անվտանգության կանոնները, կրել դիմակներ։ Եթե երկրում կա 7000 ախտորոշված դեպք, այդ նշանակում է, որ կա 14000 վարակակիր։ Այդ 14000 վարակակիրների 90%-ը չգիտի, որ ինքը վարակակիր է։ Սա է ամենակարևորը, այսինքն ինքը չգիտի, որ ինքը վարակված է, և ինքը չգիտի, որ ինքը կարող է վարակել ուրիշներին։ Ընդ որում կարող են տասնյակ հարյուրավոր մարդիկ իրար վարակել ու չիմանալ, որովհետև այդ հարյուրավոր մարդկանց միջից մինչև մի հոգու մոտ սիմպտոմներ չառաջանան և նա ստիպված չլինի դիմել բուժօգնության, և որից հետո մենք հետահայացով նայենք, թե ում հետ է ինքը շփվել, այդ հարյուրավոր մարդիկ իրար կվարակեն, իրար չիմանալով, որ նույնիսկ վարակել են։ Արտակարգ դրության ընթացքում կանոնների խախտման մասին տվյալներ ներկայացրեց ոստիկանապետ Արման Սարգսյանը։ Քաղաքացու մոտ դիմակի բացակայության փաստով կազմվել է 240, ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտում սահմանված կանոնների խախտման համար 657 արձանագրություն։ Տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Արթուր Ասյանն էլ ներկայացրեց, թե ինչ պատժամիջոցներ են կիրառվել տնտեսվարողների նկատմամբ։ Մեկ շաբաթվա ընթացքում հանրային սննդի 87 օբյեկտ է փակվել, եւս 12-ն այսօր պարետի որոշմամբ կփակվեն։ Իսկ առողջապահական աշխատանքի տեսչական մարմինը մեկ շաբաթում դադարեցրել է 290 տնտեսվարողի գործունեություն։ Առաջիկա 4 օրերը վարակի տարածման առումով վտանգավոր են լինելու, քանի որ հանգստյան օրեր են, կարծում է կրթության նախարար Արայիկ Հարությունյանը։ Ասաց նաեւ, որ ըստ իրենց տեղեկությունների ուսումնական տարվա ավարտի հետ կապված որոշ խմբեր լոկալ միջոցառումներ են կազմակերպել, թեև զգուշացրել են, որ խուսափեն նման հավաքույթներից։ Վարչապետն ասաց, ոստիկանության վերահսկողությունից զատ պետք է դպրոցների տնօրենների և համայնքների ղեկավարների համար պատասխանատվություն սահմանել։ Ոստիկանությունից տեղեկացնում են նաև, որ համավարակի տարածումը կանխելու և մարդկային հնարավոր կուտակումներից խուսափելու նպատակով վաղը մայիսի 28-ին հանրապետության օրը կարգելվի տրանսպորտային միջոցների և քաղաքացիների մուտքը Սարդարապատի հուշահամալիր։ Մուտքի և ելքի սահմանափակումներ են դեռ շարունակում գործել Սևան քաղաքում։ Պարետի որոշմամբ բացվել է Վայոց ձորի մարզի Արենի համայնքի մուտքն ու ելքը, որը փակեր մայիսի 16-ից։ Հայաստանը կորոնավիրուսի դեմ պատերազմում բացահայտ պարտվում է, կարծում է իրազեկ քաղաքացիների միավորման համակարգող Դանիել Լեոնիսյանը։ Իրավիճակը շտկելու համար 8 հասարակական կազմակերպություններ պահանջում են կիրառել երկշաբաթյա խստացված կարանտին։ Կառավարության այն քաղաքացին, որ
դիմակներ կրելով եւ անհատական պաշտպանության միջոցներով հնարավոր կլինի կանխել լայնածավալ տարածում արդեն ակնհայտ է որ չի գործում։ Ոնց կարելի է սրճարաններ, մոլեր եւ նմանատիպ այլ տտեսական գործունեությունը թույլ տալ, երբ որ ուղղակի մարդիկ մահանում են եւ մահանում են նույնիսկ չստանալով պատշաճ բուժօգնություն։ Դրա եզրին ենք մենք կանգնած, որ մարդիկ նույնիսկ բուժ առողջապահական համակարգը արդեն համարյա ամբողջությամբ ծանրաբեռնված է։ Եվ մի քանի օրից արդեն մենք կհասնենք վիճակի, երբ որ ռեանիմացիաները չեն կարողանա ընդունել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր դրա կարիքը ունեն։